Աստվածհայտնի է Հրեաստանում և Իսրայելում մեծ է անունը նրա։ Նրա տեղը խաղաղության մեջ է և նրա բնակությունը Սիոնում։ Այնտեղ խորտակեց Տերը աղեղի զորությունը և զենքը, սուրն ու ճակատամարտը։ Դու սքանչելի լուսատուն ես հավերժական լեռների։ Բոլոր անմիտ սիրտ ունեցողների պիտի խռովեն, պիտի ննջեն և ոչինչ պիտի չգտնեն։ Բոլոր մարդիկ, որոնց ձեռքում հարստություն կար, ննջեցին և ոչինչ չգտան։ Հակոբի Աստված, քո սաստիցքում մտան նաև ձիհեցնողները։ Դու ահավոր ես, և ով կարող է կանգնել քո առջև։ Երբ երևացիր դու երկնքից, հայտնվեց քո բարկությունը։ Երկիրը սարսափեց ու դողաց, երբ Աստված ելավ դատաստան տեսնելու, փրկելու աշխարի բոլոր հեզերին։ Մարդկանց խորհուրդները պիտի խոստովանեն քեզ, և իմաստությամբ ծածկվածները պիտի օրհնեն քեզ։ Ուխտ դրեք և կատարեցեք այն մեր Տեր Աստծո համար։ Ամենքդ, որ շուրջն եք նրա։ Ընձաններ մատուցեցեք ահավորին, նրան, որ քաղում է հոգիներն իշխանների, ահավոր է նա աշխարհի բոլոր թագավորներից ավելի։